Մոսկվայի տան ֆոյեում ցուցադրվող այս լուսանկարների մի մասը Երևան է եկել Ռուսաստանի մայրաքաղաքից, տիեզերագնացության թանգարանից։ Ոչ միայն ցուցահանդեսը, այլև Գագարին առաջինը տիեզերքում ֆիլմի ցուցադրությունը ու դրան հաջորդած քննարկումը նվիրված էին ավիացիայի և տիեզերագնացության համաշխարհային օրվան։ Ֆիլմը պատմություն է պարզ և անմիջական տղայի կյանքի մասին, մանկությունից մինչև անհավանական սխրանք, թռիչք դեպի տիեզերք։ 1961-ի ապրիլի 12-ին Խորհրդային Միությունում Ղազախստանի Տուրա-Տամի 5-րդ տիեզերական կենտրոնից արձակվեց Ոստոկ 1 տիեզերանավը, դրա մեջ մարդ կար։ ԽՍՀՄ քաղաքացի ռազմական օդաչու Յուրի Գագարինը առաջինն էր, որ տիեզերքից տեսավ իր և աշխարհի մյուս բոլոր մարդկանց մոլորակն ու ամբողջական պտույտ կատարեց երկրի շուրջը։ Տիեզերանավը վայրէջք կատարեց թռիչքից 108 րոպե անց Սարատովի մարզի Էնգելս քաղաքի մոտակայքում։ Ֆիլմի հեղինակներից Օլեգ Կապանեցի կարծիքով խորհրդային տարիներին համամարտկային ձեռքբերումները պայմանավորված էին նաև ազգերի միասնությամբ։ Самый главный месседж то, что Գլխավոր մեսիջն այն էր, որ այն ժամանակվա մեծագույն հաղթանակները հաջողվում էր գրանցել համատեղ ուժերով։ Շատերը կարոտով են հիշում, երբ Հայաստանը, Ռուսաստանը, Վրաստանը և մյուս պետությունները հաղթանակի կամ հաջողության հասնում էին միասնաբար։ Հաղթական այդ ոգին անգամ այսօր է ուժ տալիս։ Այսպիսի միջոցառումներն ամսական գոնե մեկ անգամ պետք է անցկացվեն պարտադիր։ Սա մտերմացնում է մարդկանց, ազգերին։ Բացի այդ, մենք հնարավորություն ունենք դիտելու և հիանալու այս լուսանկարներով, որոնք տրամադրվել են ԽՍՀՄ տիեզերագնացության արխիվից։ Մոսկվայի տան կառավարիչը կարևորում է հայ և ռուս ժողովուրդների մշակութային հոգևոր կապի ամրացումն ու զարգացումը, և հենց նման միջոցառումներն են, ասում է Հայկ Մելիքյանը, որ ավելի են ամրապնդում դարերի բարեկամություն ունեցող ազգերի երկխոսությունը։ Ֆիլմը դիտելու ենք հրավիրել երևանցիներին, մեր բոլոր ընկերներին, որոնց հետ աշխատում ենք։ Ֆիլմը պատմում է, ինչպես են պատրաստվել թռիչքին։ Շատ մարդիկ են ներգրաված եղել այդ գործընթացում, որից հետո ԽՍՀՄ-ը կարողացավ աշխարհում առաջինը մարդ ուղարկել տիեզերք։ Որպես տիեզերագնացության օր ապրիլի 12-ին սկզբան է նշվում էր միայն Խորհրդային Միությունում, տոնը համաշխարհային կարգավիճակ ստացել է 1968-ին, օրացույցում այն կարմիրով շրջանակելու որոշումը կայացրել են ավիացիայի միջազգային ֆեդերացիան ու ՄԱԿ-ը։ Սևակ Վարդումյան, Սիմիկ Մայիլյան, Էպիկենտրոն։